Ես այսօր կխոսեմ 301 թվականի մասին, որը համարվում է, որ Հայաստան այդ ժամանակ ընդունել է պետականորեն քրիստոնեություն։ Արդյոք 301 թվականին է եղել եւ արդյոք դա հնարավոր էր այդ ժամանակ։ Սակայն միջև այդ ես ուզում եմ մենք մի հարց բարձենք։ Արդյոք հիմա այս ցաներ իրավիճակում ժամանակն է խոսել 301 թվականի մասին, ճիշտ է այդ թվականը թե ճիշտ չի։ Եվ ինչ իմաստ ունի։ Ես ինքս որևէ խնդիր չունեմ, որ դա համարվի 301 թվականը, թե կուզ 201-ը համարվի, շատ ավելի լավ։ Ինձ համար բացարձակապես դա էական չի։ Սակայն ես կարծում եմ դրա մասին հիմա խոսելը կարևոր է, որովհետև դրա հետ կապված կան խնդիրներ, որոնք մենք մեր առջև այսօր կանգնել են և որը մենք տեսանք Արցախի դեպքերի ժամանակ ինչ կապ ունի, հա, 301 թիվը այսօրվա իրավիճակի հետ, ես դրա մասին կխոսեմ վերջում։ Իսկ հիմա շատ կարճ մենք քննարկենք այդ թվի ճշմարտությունը, միջև այդ ես հիշեցնեմ, որ 2003 թվականին, երբ որ տպագրվում էր Հայոց եկեղեցու պատմության առարկայի դասագրքերը, դրան աշխատանքներին մասնակցում էր նաև համալսարանի պատմության ֆակուլտետի ամբիոններից մեկը, և այնտեղ մի նախադասություն էր գրվել, որ 301 թվականին Հայաստանը պետականորեն ընդունել է քրիստոնեություն, սակայն կա կարծիք, որ դա եղել է 2007 կամ 2008 թվականին։ Ընդհանրապես այսպես մի նախադասություն, որի պատճառով այդ գրքերը հավաքվեցին, այրվեցին, ոչնչացվեցին և վերատպվեցին, որ այդ այլընտրանքային տարբերակը չլինի, և դեղ ասում են, որ մոտ $70,000 այդ գրքերը ոչնչացան, և դա շատ կարևոր էր, հա, ըստ որոշ մարդկանց կարծիքի, վերատպել, որ դա երկայացաձևով մտնի 301 թվականը։ Հիմա խոսենք այդ հարցը քննարկել, և քննարկենք շատ պարզ, վերցնենք պաշտոնական թվեր, հռոմեական պատմության վերաբերյալ, Հայաստանի, Պարսկաստանի, որոնք ընդունված են պատմագրության մեջ, նաև մտել են Վիկիպեդիա և այլն, այդ թվերը կարելի է ուղղակի համեմատել։ Սակայն մինչ համեմատելը ես ուզում եմ մենք ֆիքսենք, որ սկսած դեռևս մեր թվարկության սկզբից կամ նույնիսկ դրանից առաջ Հայաստանի պատմությունը պետք է դիտարկել որպես Հռոմի և Պարսկաստանի միջև եղած պատերազմների կռվախնձոր, այսինքն ամբողջ պրոցեսը գնում էր, թե ով կտիրապետի Հայաստանում, և նա ստրատեգիական կարևոր դիրք էր գրավում, և ում կենթարկվի Հայոց թագավորությունը, որտեղ այն ժամանակ համակարգը այնպիսին էր, որ Հայոց թագավորը և ոչ միայն Հայոց թագավորը, կամ շահ էր, որը ենթարկում էր շահը շահին, նրա ենթական էր, կամ հռոմեական կայսրության մեջ որոշակի կարգավիճակ ուներ, թե կուզ ուներ թագավոր, բայց դա ենթակա թագավոր էր, այդպես էր կարգավիճակը աշխարհի։ Եվ 226 թվականին, երբ որ Սասանյանները փոխարինում են արշակունիներին, Հայաստանում արդեն արշակունիները մեծ մասը փախչում է, ասենք, տարբեր տեղեր, իհարկե երկար ժամանակ Հայաստանի արշակունները դիմադրում են, սակայն ինչ-որ փուլից հետո ստիպված թողնում են և փախչում են Հռոմ, և այդ փախչելու ժամանակ Հռոմում է հայտնվում մանուկ-հասակից տարդած երրորդ արշակունին, որը դառնում է հռոմեական զինվոր, որը նաևս որոշ պատվիշների գլադիատորը եղել և այլն, և մեծ հարց է հայերեն իմացել է, թե չի իմացել, բայց ինքը հռոմեացի էր արդեն ըստ դաստիարակությանը։ Եվ երբ որ հերթական պատերազմներն են տեղ ունենում Հռոմի և Պարսկաստանի միջև, այդ ժամանակ տարդած երրորդը Հռոմի կողմից բերվում է Հայաստան, դարձնում են Հայաստանի թագավոր, և դարձնում է տրդատ երրորդը, և շրջապատված է հռոմեական զորքերով, լեգիոններով, որոնք պաշտպանում են Հայաստանը Պարսկաստանից Սասանյան, և տեղ են ունենում Հռոմի և Պարսկաստանի միջև մի քանի արյունալի պատերազմներ, և այդ արյունալի պատերազմների ժամանակ մի քանի անգամ տրդատ երրորդը գահը կորցնում է, և 298 թվականին տեղի ունենում հաշտության պայմանագիր, մինչև այդ Պարսկաստանի և Հռոմի մեջ արյունալի պատերազմներ լինում, տասնյակ հազարավոր զինվորներ են զոհվում, և գալիս են համաձայնության Մզմին քաղաքում, որը հիմա Նիսիբինն է, գտնվում է Իրաքի հյուսիսում, որ հաշտվում են, Պարսկաստանը ընդունում է տրդատ երրորդին որպես Հայաստանի այդ մասի թագավոր,
եւ տարած երրորդն էր դա Ռոմի դրած օնան։ Հիմա ինչի համար եմ ես այս պատմությունը պատմում, որովհետեւ մենք արդեն սկսենք թվերը համադրել։ Մինչ այդ Ռոմում շատ կարևոր process է տեղ ունենում, Դիոկլետիանոսը դառնում է կայսր 284 թվականին եւ ռեֆորմներ է սկսում։ Կարևորագույն ռեֆորմներ, որովհետեւ Ռոմեական կայսրությունը արդեն հնարավոր չէր կառավարել։ Ինքը բաժանում է երկու մասի, մի մասը մայրաքաղաք այնտեղ Միլանն է, դրանից առաջ Ռավենա էր, արդեն վաղուց Ռոմը չէր մայրաքաղաքը, մյուս մայրաքաղաքը բերում է այս մեզ մոտ, հա, Կոստանդնապոլիսի մոտ, Նիսիբին քաղաքում, այսօրվա թուրքական Իզմիրն է, եւ մենք տեսնում ենք, որ եւ դա գլխավոր քաղաքն է, երկու իմպերատոր է նշանակում, որից գլխավորը Դիոկլետիանոսն է, եւ ինքը գալիս է Նիսիբին, Նիսիբին դա Նիկոմեդիայում է նստում, եւ ամեն իմպերատոր 20 տարով պետք է լինի, եւ ամեն իմպերատոր պետք է ունենում է իր ժառանգորդն, որ այդ պատերազմները չլինեն ժառանգության, որ Ռոմա երրորդ դարում քայքայված վիճակում էր այդ իշխանության համայն պայքարում, եւ մեկը նշանակում էր կեսարին, հա, փոխարենողին, որը նաեւ զորահրամանատարն ինչ որ առնու վարչապետի դեր։ Եվ այս մասում Դիոկլետիանոսը նշանակում է Գալերիոսին, այդ Գալերիոսին, եւ Գալերիոսներ, որը հիմնականում պատերազմում էր Պարսկաստանի դեմ, եւ որը Տրդատ երրորդի հովանավորն էր, հա, Տրդատ երրորդի ենթականներ, եւ այս տարածքում էր, եւ Տիզբոնն ու Նիկոմեդիան իրարից հարյուրավոր կիլոմետրեր էին հեռու, եւ հիշենք երկու հզոր համաշխարհային կայսրությունների մայրաքաղաքները մոտեցել էին իրար հետ, եւ գնում էր պայքար, հա, այդ պայքարի կիզակետում գտնվում էր Հայաստանը, եւ Հայաստանի որոշակի սուվերենության երաշխավորը Ռոմն էր։ Հիմա նայեք, տեսեք ինչ հետաքրքիր բան է կատարվում։ 303 թվականից 305 թվականը սկսվում է քրիստոնյաների դաժանագույն հալածանքները Դիոկլետիանոսի ժամանակ, եւ այդ համարվում է, որ այդ հալածանքները գլխավոր դրդողը եղել է Գալերիոսը, որը 305 թվականին Դիոկլետիանոսից հետո դառնում է իմպերատոր, հա, Ռոմեական կայսրության։ Եվ ուրեմն բոլոր քրիստոնեական մարտիրոսները, հավատքի համար զոհվածները հիմնականում այդ 303-ից 305 թվականին են։ Դա է վերաբերում է Սուրբ Գևորգին, Գյորգին եւ այլն, հա, ասես մեծ շարք է, որոնք այդ հալածանքների պատճառով զոհվել են, եւ մի մասն էլ ստիպված հոգեվորականներ եւ քրիստոնեականներ փորձել են հավատափող լինել, ընկրկել են եւ այլն, ու բնական է, դաժանագույն հալածանքներ են, կաշիներ են հայնում, քերթում են եւ այլն եւ այլն։ Հիմա առաջանում է հարց, երբ որ Գալերիոսը, որը տարածքային առմով շատ մոտիկ է գտնվում Հայաստանին եւ որը Տրդատ երրորդի հովանավորն է, հա, եւ ըստ երրորդին ենթական է, Տրդատ երրորդում գտնվում է Ռոմեական լեգիոների շրջապատում, որպեսզի պաշտպանվի Պարսկաստանից, հանկարծ Հայաստանը այդ ժամանակ ընդունում է քրիստոնեություն, հա, դա մոտավորապես նույն բանն է, եթե մենք ասենք, ու անցնի մի 1000 տարի հետո, եւ ինչ որ հայ որոշ պատմիչներ գրեն, որ գիտեք ինչա, Սարգիս Խանջյանը 1936 թվականին Հայաստանի Սովետական Սոցիալիստական Հանրապետությունում հայտարարում է կապիտալիստական հարաբերություններ, հա, ու սկսեն ապացուցել, որ հենց այդպես է, կամ ինչ որ մարտիկ դուրս կան եւ ասեն Հայաստանն անկախացել է 1981 թվականին, ոչ թե 1991 թվականին, ու սկսեն ապացուցել եւ իրենց ասեն, գիտեք ինչա, դուք մի հատ նայեք այս process-ները ինչա եղել, սովետական միություն կար, սովետական միությունը երբ որ քանդվել է, այդ քանդվելու պատճառով կարար Հայաստանը անկախանար, քանդվելը եւ այլն, հա, այսինքն հիմա մենք այդ 301 թվականից ուղղակի մեջ հայտնվելով հայտնվում ենք ինչ-որ խնդիրների առաջ։ Տեսեք, բոլոր տրամաբանություն ունեցող մարդիկ, պատմաբանները եւ այլն, հա, բյուզանդագետները եւ այլն համարում են, որ դա հնարավոր չի։ Հայաստանում սա դարել է ազգային ինքնության ինչ-որ խնդիր։ Եթե ենթադրենք 301 թվականին չենք մենք քրիստոնեություն ընդունել, ասենք 11-ին կամ 308 թվականին կամ 13 թվականին, հա, որովհետև 311 թվականին Գալերիոսը դադարեցնում է քրիստոնյաների հալածանքը, եւ 313-ին Կոստանդինը ինքը արդեն
կրոնական ազատությունների մասին է հայտարարում եւ որոշակի արտոնություններ է տալիս քրիստոնյաներին այդ հալածանքների ժամանակ իրենց ունեցվածքը վերադարձնել եւ այլն եւ այլն, հա, այսպես ինչ որ դեպքեր են կատարում, այս կտրամաբանական է դրանից հետո է եւ բոլորը ովքեր հասկանում են ու ծիծաղով են վերաբերվում, հա, այս այդ 301 թվականի ֆիքսացիայի վրա եւ արդյունքում բազմաթիվ պատմական գործեր, հետազոտություններ Հայաստանում արգելված են Եվ դրանք եւ հայեր են հայագետներ եւ ոչ հայեր են հայագետներ, այսինքն մի արգելք է դրված։ Արդյունքում Հայաստանի պատմագրությունը եւ խոսքը մենակ 301 թվականի մեջ է, խոսքը քաղկեդոնական հայերի մասին է նաեւ, խոսքը Բյուզանդիայի մասին է, որ Բյուզանդիան արաբները երբ որ երկար ժամանակ պատերազմում են Բյուզանդիայի դեմ, իրենք շատ պատմիչները Բյուզանդիան անվանում են հայկական տիրություն, տերություն։ Որտեղ դեռ եւ Կայսրը դեռ միայն Մակեդոնական դինաստիանցի Հերակլեսի դինաստիան է, այնտեղ խոսքը որ Իսավրացի դինաստիաներն են, պատմիչներ, գրողներ, պատրիարքներ, գիտնականներ, Հովանես Իմաստասեր, Հովանես Քերական, Փոթ պատրիարքը, որը ուղղափառության երրորդ կարևորագույն սրբերից է եւ եկեղեցու հայրերից է, որը ոչ միայն հայր, այլ հայերեն խոսացող եւ գրող հայեր եւ որի պատճառով եղավ առաջի բաժանումը կաթոլիկ եկեղեցու հետագայում կաթոլիկ կոչվող կաթոլիկ եկեղեցու դեր այս ամբողջ ժառանգությունը այլ որովհետեւ այդտեղ քաղկեդոնական ոչ քաղկեդոնական մեր ամենիչը հեռացվել է եւ նաեւ այդ պատմաբանների գրքերն են փակվել Հայաստանում ուրեմն այ միջև գալը նրան թե ինչի համար եմ ես ամեն ինչ ասում եւ նաեւ ես ասեմ ինչի հնարավոր էր որ օրինակ 311 թվականից առաջ լիներ ասենք մեր քրիստոնեության ընդունումը հա մի 2-3 տարի առաջ որովհետեւ տեսեք ինչ հետաքրքիր դեպքեր էր կատարվում արշակունիները իրենք հելենիստական մշակույթի մեջ են եւ Պարսկաստանի եւ Հայաստանի եւ իրենց կարեւոր տիտղոսներից մեկն է Էլենոֆիլ, Էլենասեր։ Աստվածներ ունենում են 2-3 անուն, Անահիտ, Վեներա, Իշտար եւ այլն, Արամոս, Սևս եւ այլն։ Եվ մյուս կողմից պարսկական ազդեցություններ մեջ Հռոմի վրա, որովհետեւ ենթադրենք Միհրի պաշտամունքը, միտրայիզմը, Հռոմում շատ տարածված էր հատկապես զինվորականների մեջ եւ միտրայական էր Կոստանտին Մեծը, քրիստոնեության սուրբը։ Եւ այսինքն իրեր համատեղ են Սասանյանները գալով Հայաստան, գալով իշխանության, արշակունիներին հեռացնելով, իրանք կրոնական ռեֆորմներ են անում։ Կրոնական ռեֆորմներ, նաեւ պետությունը սկսում են կենտրոնացնել այդ թագավորների թագավոր շահ համակարգը սկսում են վերացնել եւ մարսպետներ նշանակել, որովհետեւ Հռոմի հետ պայքարը շատ մոտեցել էր եւ դաժան հալածանքներ են սկսում քրիստոնյաների դեմ։ Ուրեմն 305 թվականից հետո, երբ որ մեղմացավ այդ հալածանքները, հնարավոր էր հաշվի առնելով, որ Պարսկաստանում նման հալածանքներ է գնում, ապա իմ թշնամին իմ բարեկամնի սկզբունքով կարար արդեն Հայաստանում Հռոմը հենց Պարսկաստանի այդ քաղաքականությունը հաշվի առնելով քրիստոնեություն տարածել նաև Հայաստանում եւ մենք հիշում ենք, որ քրիստոնեության տարածումը եղել է զենքի ուժով, որովհետեւ հայ իշխանները, նաև Մեսրոպ Մաշտոցը եւ այլն, իրանք զորքերի դեմ կանգնած գնում էին, ասենք, զենքով, հրով, սրով, ոչնչացնում են տաճարները եւ մարդկանց ստիպում են, շատ դեպքերում կոտորում են եւ ստիպում են, որպեսզի ընդունեն քրիստոնեություն։ Եվ այլն, շատ չծավալվեմ, գուցե ինչ-որ առիթով մենք այս խոսակցությունը կշարունակենք, սակայն ես ուզում եմ անել հետևությունները, ինչի համար է սա կարևոր մեզ համար հիմա դա քննարկել։ Առաջի պատճառը բարոյական է, սուտ խոսելը շատ վատ է, եւ շատ վատ է, եթե սուտ խոսալը դառնում է ինչ-որ մի ինստիտուտի հիմ, պատմագրության հիմ, եւ ջայլամի քաղաքականություն է վարվում բոլոր Հայաստանին վերաբերվող պատմական գրքերը, այդ ժամանակաշրջանի քաղաքագիտական գրքերը Հայաստանում արգելված են, բայց ամբողջ աշխարհը դա կարդում է։ Երկրորդը շատ կարևոր մի բան կա, որը ես այս վերջերը արխիվները բացվել են, Օրժոնիկիձե եւ Ստալինի նամակագրություններ գրված 20 թվականին, 1920 թվականին այս հայ-թուրքական հարաբերությունների վերաբերյալ, երբ որ Ստալինը ինչ որ հարցեր մասն է, իսկ հայերը կհամաձայնեն, Օրժոնիկիձեն պատասխանում, հայերը չունեն ստրատեգիական մտածողություն,
ստրատեգիական մտածողությունը դա վերուս տարված բան չի, հա, դա դասագրքերի, քաղաքական դեպքերի վերլուծությունն է, դու դրանց վրա սովորում ես։ Եթե մեր դասագրքերում գրվեր, որ Հայաստանը առաջի քրիստոնեություն ընդունած երկիրն է, որովհետև դրանից առաջ մայրաքաղաքը Ռոմի տեղափոխվել այս տարածաշրջան, Ռոմի Պարսկաստանի միջև դաժան պայքարեր գնում, տրդած երրորդին Ռոմեացիները բերեցին որպես արշակունիներ, իդեմս Սասանյանների, որոնք արդեն ընտանեկան վրեժ ունեին իրար հետ, եւ այս դեպքերի զարգացման պատճառով Հայաստանը ընդունեց քրիստոնեությունը, այսինքն կարևորագույն ակտ տեղի ունեցավ։ Եվ եթե նաև մյուս դեպքերը նման ձևով քննարկվեր, հա, որ աշխարհի մի կետում ինչ-որ բան է կատարվում, մյուս մեր վրա դա ազդեցություն ունի, ապա Արցախի այս պատերազմից առաջ արդեն մեր մոտ է ստրատեգիական մտածողությունը կլներ, մենք հասկանանք, որ Բելարուսիայում այդ ժամանակ դեպքեր էր կատարվում, Միացյալ Նահանգներում խառը վիճակեր նախագահ էր փոխվել, որ Թուրքիան այս տարածաշրջանում ուժեղացել է, որ այսպիսի խնդիրներ կան, որը կարող է բերել մի իրավիճակի, որ դու պետք է քաղաքականություն փոխես, ինչպես այն ժամանակ մինչև ուրիշ թվերին, մյուս թվերին, այս վերլուծություններով մենք պատմական գրքերով մենք ընկալենք, եւ արդյունքում եւ քաղաքական որոշումներ կայացողների մտածողությունը կլիներ այլ, որտեւ ամեն ժամանակ դու պետք է ինչ-որ այլ որոշում կայացնես իրավիճակի ձեռնելով, եւ հանրության հետ խոսելու հնարավորություն կլիներ, որ գիտեք ինչ, այս կար պահ է, որ մենք առաջ ենք գնում, հա, տարածքներ են գրավում, կար պահ, որ մենք պետք է որոշակի զիջումներ գնանք, որովհետև իրավիճակը փոխվել այս պատճառով, հաջորդ պահին կարող է մի քանի տարի հետո լինի իրավիճակ, մենք նույնպես նորից առաջ գնանք, հա, այսինքն այս ստրատեգիական եւ աշխարհակաղակական մտածողությունը մարդկանց մեջ ներարկում է դասագրքերի միջոցով։ Զուտ այս պատճառով ես ուզեցի խոսել 301 թվականից, նման օրինակներ շատ են, ցույց տալ, որ ինչ-որ կաղապարներով, ինչ-որ կեղծ խորհրդանիշների վրա չի կարելի կառուցել ազգային գիտակցություն և ազգային ինքնություն։ Նու այսօր այսքանը զուտ սա է պատճառը, որ ես այդքան խորը գնացի և հիշեցի 301 թվականը։